Եթե մեկ երկու բանավոր զգուշացումից, հորդորից, խնդրանքից հետո ոստիկանության քաղաքացին անձը ներխուժած դուրս չի գալիս, ոստիկանը ապա պարտավոր է ֆիզիկական ուժ գործադրել տվյալ քաղաքացու նկատմամբ, որն էլ առաջացնում է վարչական օրենսգրքի վարչական իրավախումների վերաբերյալ օրենսգրքի 182-րդ հոդվածի ուրեմն հետևանքները, այսինքն մի հատ հենա պետք է ֆիզիկական ուժ կիրառենք, տանենք մի հատ էլ 50,000 դրամ տուգանենք, չգնանք դրա, խնդրում եմ, բայց մի ոչ մի վերջը մեր չէ որ Խնդիր մնցիր չկա բնական պախտ ես ասացի պետք է գալիա տեղում Ivan, դեսի շատ ակարդ, չէ՞ մեծ մարդ։ Ամենը ճիշտ է, փոքր ամ վճար բաց։ Ինչ է այլ նմարա։ Քաղաքապետի մոտ ենք եղել, էլ ճարտարապետի մոտ ենք եղել։ Մենք բոլոր կանոններ ուզում ենք պահպանել, որպեսզի ամեն ինչ լինի ճիշտ ճանապարհով, բայց իրանք այնքան մարդկանց զայրացրին, որ այս վիճակին հասցրին, որ ինչ-որ մարդ ասպանություն, ոսին մարդիկ ուզում էին իրանց կյանքի վերջ տային, նականապես եղանք երեք, չէ՞։ Ձեր ցախ քանակը մեր, ձեր քարտու հարանը, արո գնացել։